Կարտայտ ուչունը չգիտեմ ասվեց ինձ վիրավորելու թե Տեր հուսիկին, այդքան մեծ լիազորություններ չունեմ, նույնիսկ եթե ունենայի ուղղվածությունը բացական իմաստով դեպի դաշնակցությունը չէր լինի։ Իսկ եթե մտածեմ, ուղղվածությունը չեմ գտնի, չնայած արժի որ գտնեմ։ Մյուսը, նախ սկսեմ նրանից, որ բավականին լուրջ քննարկումներ գնացին, մասնավորապես խմբակցություններում, արդեն ակնհայտ էր, որ թեկնածուն դիտարկում է դրականորեն բոլոր խմբակցությունների կողմից։ Այլ բան է, որ կքվյարկեն, չեն քվյարկի, առավել ևս այս անգամ նույնիսկ չփորձեցին քաղաքական որևէ այսպես փոխհարաբերություններով կարգավորեինք, այլ տպավորությունը բավականին արժանահավատ էր, ձայների խնդիր էլ չունեինք, որովհետև քաղաքական մեծամասնությունը կկարողանար հաղթահարել, բայց առավելը եղավ։ Այսինքն դնել պատասխանատվություն կրկնակի անգամ, ես իմ շատ գործընկերների հետ խոսել եմ և տպավորությունները գիտեմ, որ բավականին լուրջ ձայներ պիտի մեր թեկնածուն կամ թեկնածուն պիտի ստանա, և դա ոչ նրա համար, որ դա մենք այդպես ենք ուզում, այլ նրա համար, որ իրենք էլ են այդպես ուզում։ Ինչ վերաբերվում է հոտերին, ոչ պետք է հոտ քաշել, ոչ էլ հոտել։ Մենք ցանկացած ընդդիմադիր խոսքը ուշադրությամբ լսում ենք, բայց զազրախոսությունը, կարծում եմ, բնավ հաճելի չի որևէ մեկին։ Վերջինը աշխով ստեղծվել է պահ անընդհատ խոսել, որ ինչ թերություններ ունի թեկնածուն, սա ճիշտ ճանապարհ չէ, և անընդհատ խոսել, որ միանձով չեն կարող ամբողջ երկիրը շուրջ տալ, սա էլ խոսակցություն չէ։ Բայց որ բարեփոխումների ընդհանուր ծրագրում թեկնածուն ընտրվելու դեպքում իր մեծ դերակատարումը կունենա, ես կարծում եմ ոչ ոք չի կասկածում դրանում։ Առավել ևս, ես չեմ ուզում այդպես մոնումենտալ կերպարի տեսք տալ, սիրո այսպես լիրիկայի այդ ամբողջ ճանապարհով գնալ, թեկնածուին պիտի տեսնել այնպես, ինչպես ինքը կա։ Ես օրինակ որսացել եմ բարեկրթությանը, իսկ բարեկրթությանը ձայն տալը, դա նշանակում է ապագա ունենալ։ շնորհակալություն։ Արտահայտ ելույթի համար ձայն տվում է ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանին։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ